ընկերներ եւս մի որոշում է կայացվել չզեկուցվող հարցերի փաթեթում, որը առնվազն 5 տարվա պատմություն ունի, մենք 5 տարի քննարկում ենք այդ որոշումը, մենք ի վերջո եկանք այն եզրակացության, որ մենք կարող ենք եւ գտել ենք ձեւը, թե ինչպես տարբերակենք կաթից պատրաստված թթվասերը կաթից չպատրաստված թթվասերից, եւ պարոն Պապյան, մենք արձանագրել ենք, որ այն կաթնամթերքը միայն թթվասերին չի չէ վերաբերում, կաթնամթերքի մասին, կաթնամթերքի, դուք գիտեք, որ երկար ժամանակ մենք այս պրոբլեմի հետ առնչվում ենք, որ նա պրոբլեմա, մենք գնում ենք եւ մենք գիտենք բոլորս, որ մենք գնում ենք հանուտ եւ ձեռք ենք բերում ապրանք, որը ի վրա գրված է թթվասեր, իհարկե մենք ի սկզբանե բարձրացրել ենք, հարցեկեք, նայենք այս ապրանքի մեջ ինչա, հետո պարզվելա, որ թթվասեր մակնշման ապրանքների մի հսկա մասի մեջ կամ կաթը շատ քիչ է, կամ առնվազն շատ մեծ չափով խառնուրդներ են օգտագործվում, որոնք իրենք որպես սնունդ, մենք չենք ասում, թե վտանգավոր են, այսինքն, բայց մենք ուրիշ բան ենք անում, ասում ենք, եթե գրածա թթվասեր, կամ մենք պետքա ինքնենց մեզ համար որոշենք թթվասերը ինչա, որովհետև եթե կարելա ոչ կաթից պատրաստել ապրանք եւ գրել թթվասեր, հաջորդ պահին կարանգանք այն եզրակացության, որ մսիցել կարելա պատրաստել ապրանք եւ վրան գրել թթվասեր, ի՞նչ նախանգարում, եթե թթվասերը շատ լայն հասկացություն է, հիմա այն ժամանակ, երբ որ անդրադառնում ենք այս խնդրին, առաջին դիմադրության ալիքը հետևյալն էր, որ եթե մենք սահմանենք, որ թթվասեր պետք է լինի կաթից, թթվասերի գները կբարձանան եւ սոցիալական խնդրի առաջ կանգնենք, շատ լավ, բայց հիմա մենք եկել ենք հետևյալ եզրակայության, որ այն կաթնամթերքը, որի մեջ օգտագործված է իր տեխնոլոգիաներին համապատասխան, ես տեխնոլոգիային չեմ տիրապետում 100% պետք է լինի, թե 99, թե 95, բայց կաթնամթերքը պետք է լինի կաթնամթերք, եւ այդ կաթնամթերքի վրա պետք է լինեն տեսանելի գունանշումներ, որ այս թթվասերը կաթից սարքած թթվասերը, եւ մարդը պետք է, եւ այն մյուս թթվասերը, այն մյուսը պետք է լինի ուրիշ գույնով, որ մարդը իմանա, որ այս թթվասերի մեջ գուցե կաթ կա, բայց ամբողջը կաթի չի, տարբեր դարակաշարերում պետք է, դարակաշարերը խանութում պետք է դրված լինեն տարբեր դարակաշարերում, նու էս էլ խնդիրա, որը հետո մենք պետք է մոնիտորինգ անենք, թե ոնց է իրագործվում, եւ բայց սա առաջին հերթին խանութների պատասխանատվությունն է, որպեսզի իրենք նաեւ, բայց որոշման մեջ գունանշման հնարավորության մասին էլ կար, դարակ իրավունք, խնդրեմ ասեք էլի, համեցեք, շատ շնորհակալություն, պարոն վարչապետ, երկու իրավիճակ, առաջինը դա պարտադիր է, այսինքն եթե կատնային յուղի փոխարինիչով է պատրաստված, ապա պետք է նարնջագույն դարակաշարում ինքը ցուցադրված լինի, և եթե կատնային յուղով է, այսինքն ոչ փոխարինիչով, ապա կանաչ դարակաշարում, բայց արտադրողները իրավունք ունեն իրենց օրինակ մրցակցային առավելությունը ցույց տալու, իրենց ապրանքանիշի առավելությունը ցույց տալու նպատակով, եւս արդեն բուն ապրանքի վրա կլինի թթվասեր, մածուն, ցանկացած ապրանքի դեպքում նաեւ կանաչ պիտակ ամրացնեն, և իհարկե հնարավորություն ունեն իրենց սպառողներին մոլորության մեջ գցելու համար նաև նարնջագույն պիտակը, որպեսզի դա էլ է, ինչ թվում է բիզնես մոդել, պայմանավորում են, որ կանաչը թթվասերն է, նարնջագույնը համարյա թթվասերն է, կատնային յուղի փոխարինիչով արտադրված թթվասերը, չէ, այդ չենք կարում այդ հարցը լուծենք, այդ հարցը չենք կարում լուծենք, երկուսի վրա է գրած առնելու թթվասեր, չէ, այո, երկուսն էլ թթվասեր են, մեկը կատնային յուղով պատրաստված թթվասեր, մյուսը կատնային յուղի փոխարինիչով պատրաստված թթվասեր, շատ լավ, բայց սա օրենքի նախագիծ էր, որը դեռ պետքա գնա ազգային ժողով,
որքե խորհրդանում էլ մանրամասն կքննարկվի եւ հանրությունը իրազեկված կլինի, բայց լավ կլինի, որ մենք այս ուղերձը այսօրվանից մեր մասնավոր հատվածին բիզնեսին հղենք, որպեսզի նրանք նաեւ նախապատրաստվեն։ Հա, իմիջայլոց ասեմ, ինչ նաեւ ինչ փոխվեց այս ընթացքում, որ մենք ի վերջո եկանք այդ որոշման, որտեւ 2018 թվականին ամենամեծ փաստարկներն էր, որ գները թանկանալու են եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ այն, որ շուկայում իրանք հայտնվեցին թթվասերներ, որոնք մյուս թթվասերների գնային տարբերությունը այսքան է, եւ դա մեզ հնարավորություն է տալիս այս առիթից օգտվել եւ նաեւ կառավարությունը մասնակցեց պրոցեսում։ Չնայած իհարկե կարելի ասել, որ շուկան ինքը արդեն այս հարցը լուծում է, բայց այնուամենայնիվ կառավարությունն էլ պետք է իր անելիքը անի, որպեսզի պրոցեսները խթանի։ Հիմա շուկայում արդեն կան առնվազն իմանալով 1-2 ապրանքատեսակներ, որոնք կաթնամթերք պատրաստում ենք ըստ էության միայն կաթից, եւ սա նաեւ մեզ հնարավորություն է տալիս, այսինքն չի ասվի, որ կառավարությունը արհեստական միջամտությունների միջոցով այս հարցը առաջացրեց, ոչ, իհարկե այստեղ պետք է ասել, որ նաեւ կառավարության ծրագրերի շնորհիվ է, որպեսզի շուկայում հայտնվել է կաթնամթերք կաթից, միայն կաթից, բայց ես կարծում եմ, որ այս պրոցեսը պետք է շարունակել, որպեսզի սպառողը իմանա ինքը ինչ է սպառում եւ ինչը ինչի համար ինչքան արժե։ Համեցեք։ Շնորհակալություն, մեծագո պարոն վարչապետ, մի փոքր մեկ այլ լրացում էլ ունենք այստեղ նորից սպառողների իրավունքների պաշտպանության տեսանկյունից կարևոր նախագծով նախատեսում են կանոնակարգել կենդանական ծագման մթերքի եւ հումքի նույնականացման այդ հարաբերությունները, մասնավորապես քաղաքացիները, որոնք որ գնում են մսամթերք գնելու, իրենք տեսանելի վայրում հնարավորություն կունենան տեսնել մի փաստաթուղթ, որի վրա QR կոդ կլինի եւ իրենք օրինակ կարող են տեսնել դա ներմուծված մսամթերք է, թե Հայաստանում արտադրված, եթե արտադրված է, երբ է սպանդը եղել, որ արտադրողի մոտ ինչ կենթանի է եւ այլն։ Շատ լավ, քանի որ այդ կենթանական ծագման, այսինքն մսամթերքի հարցին անդրադարձակ, պարոն Պապոյան, մեր վերջին շրջանի մարզային այցելությունների ընթացքում կամ արդյունքներով, այդ թվում Սյունիքի մարզ կատարած այցի, Վաճձորի մարզի Ելփին գյուղ չնախատեսված ես այց կատարեցի, Լոռու մարզ կատարած այցի արդյունքներով մենք այդտեղ հավաքած տեղեկատվությունը, մարդկանցից լսած տեղեկատվությունը հավաքագրելով, նաև առաջիկայում սպանդանոցների հետ կապված կարգավորումներում պետք է որոշակի փոփոխություն մտցնենք, բայց նաև լավ լուրը այն է, որ մենք, հիշում եք, երբ որ մենք ժամանակին սպանդանոցների մասին կարգավորումներ անում էինք, այնտեղ նախատեսցինք հատուկ կարգավորում շրջիկ սպանդանոցների մասին, եւ այս այցերի արդյունքներով ես հետաքրքրվեցի, վերջում այդ կարգավորումը աշխատել է, թե չի աշխատել։ Պարզվեց, որ հանրապետությունում իսկապես կան, արդեն իսկ կան գործող, ոչ շատ, բայց գործող շրջիկ սպանդանոցներ, որոնք մեր խնդիրը, մեր խնդրումները կարող են լուծել, եւ մենք առաջիկայում կպայմանավորվենք, թե ինչպես խթանենք այդ պրոցեսը, իհարկե հասկանալով երեք քննարկում ենք, որտեղ էլ ռիսկեր ունենք, որովհետեւ մեզ պետք է, որ այդ շրջիկ շարժական սպանդանոցները հեռավոր գյուղերը սպասարկեն, եւ մենք պետք է մտածենք, թե ինչպես անենք, որ երբ կամ եթե աջակցություն ցույց տանք շրջիկ սպանդանոցներին, դրանք իսկապես ծառայեն այն բնակավայրերին, որոնց համար մենք նկատի ունենք դրանց գործունեությունը, եւ էլի սա այն որոշումներից է, որ հիշում եք, շատ երկար քննարկվում է, հիմա շատ դանդաղ, դժվար, եւ պետք է ասել, որ այո, դա էլ է պետք է ասել, որ մեր ֆերմերների, գյուղացիների դժգոհությունները, բողոքները շատ դեպքերում տեղին են, բայց մյուս կողմից էլ եմ ասում, երկիրը չի կարող կանգնել նույն տեղում ասֆալտի վրա, բան խոզ ու կով մորթելու եւ ասֆալտի վրա խոզի ու կովի միս տավարի միս վաճառելու գառան եւ ոչխարի է տրամաբանության վրա։ Մենք պետք է առաջ գնանք, այ դժվար է այդ առաջ գնալու ճանապարհը, բայց մենք պետք է հետեւական գնանք այդ ճանապարհով առաջ։ Համեցեք։
Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Մենք գյուղատեսական լիզինգի ծրագրով հիմա էլ 10%-ային կետով փոխհատուցում ենք եւ քաղաքացիները հնարավորություն ունեն այդ 10%-ային կետ պակաս գնով ձեռք բերել լիզինգով 20% կանխավճար մնացած 5 տարվա ընթացքում ձեր հանձնարարականի հիման վրա կմշակենք նոր կառավարության նախագիծ, որով ավելի հասանելի կլինի այդ առաջարկը բիզնեսի այդ մեր կան քաղաքացիների համար, ովքեր կուզեն այդ բիզնեսով զբաղվել։ Ես միջայց ես հարցը էլի գիտեք ինչ է առաջացավ, որտեղ ես հիշում եմ, թե մենք այն ժամանակ ինչքան ենք քննարկել դռնբաց, դռնփակ տարբեր ռեժիմներով, երբ որ ես մի քանի գյուղերում այդ թվում ֆերմերային տնտեսություն ունեցող մարդկանց, օրինակ հարցի բա ինչի շրջիկ բանից շարժական սպանդանոցի չեք օգտվում, մարդիկ նայեցին ասին, դա ի՞նչ է, ինչ շարժական սպանդանոց, ու այնքան վստահ ասեցին, ես դրանից էլ այդ պատմությունը, որ ես հետ եկա, ասել եմ, այդ նայեք, մենք տենց կարգավորում նախատեսել ենք, եւ նման բան հանրապետությունում ընդհանրապես կա, որովհետեւ հիշում եք մենք ինչքան էինք դա քննարկում, եւ մարդիկ այնքան վստահ էին, որ տենց բան գոյություն չունի, որ ես իսկապես կասկածեցի, որ ասեցի, կարող են ժամանակ քննարկել ենք, հետո հնդացը սպարզել ենք, որ տենց բան չկա, հանել ենք կարգավորումներից, բայց հետո եկանք, պարզվեց, մենք հիմա գիտենք այդ շրջիկ շարժական սպանդանոցները որտեղ են, ոնց են գործում, ձեռք են վերվել կառավարության ծրագրի աջակցությամբ եւ այդպես շարունակ։ Այսինքն նկատի ունեմ, տեսեք, մենք այդքան խոսում ենք իրազեկման մասին, նույնիսկ այս թեման չէ, տասնյակ անգամ հիշում եք այդ հարցը մի ժամանակ երկրի թիվ 1 հարցերի առաջնային հարցերի ցանկում էր, որ խոսում ենք, բայց էլի մարդիկ իրազեկման խնդիր ունեն։ Ընդհուպ էլ չեմ ասում, որ իմանան, որ կառավարությունը ծրագիր ունի, աջակ, նույնիսկ մարդիկ չգիտեն, որ տենց բան կա, գոյություն ունի ֆիզիկապես։ Ու սա պրոբլեմա, բայց դա մեր պրոբլեմն է, պետք է հետևողական աշխատենք։ Չկա, թե նույնիսկ թվում է, թե այս տեխնոլոգիաների դարում, որ ենթադրենք ցանկացած ինֆորմացիա վարկյանների ընթացքում կարա 100 հազարների հասանելի լինի, բայց էլի մեկա, այսպես ասած, օգտակար եւ կիրառական տեղեկատվությունը տեղ հասնելը մեծագույն մարտահրավերը։ Նաեւ այն պատճառով, որ այդ տեխնոլոգիաների մեջ այնքան մեծ է ինֆորմացիայի հոսքը եւ այնքան բան կան, ինֆորմացիաներ կան, շատ ավելի հետաքրքիր, որ շարժական սպանդանոցը այդտեղ նույնիսկ դրա անհրաժեշտությունը ունեցող մարտահրավերը